Են մարդիկ, են շփրտեցինք ներս արդեն։ Են մարդիկ, ովքեր հանդես են գալիս ՀԿՀ-ի գործունեությամբ, ովքեր սպասարկում են թուրքական շահը, իրանց ուղեղի պարունակությունը սրանից էլ ցածր է։ Մենք ցույց ենք տալիս իրանց ուղեղի պարունակությունը։ Ինձ համար շատ վիրավորական է։ Նրանք կարող է այստեղ կոռուպցիայով չեն զբաղվում, կարող է իրանց մանդատները չեն օգտագործում իրանց բիզնեսը զարգացնելու համար, բայց նրանք իրանց մանդատը օգտագործում են թուրքական եւ ադրբեջանական շահը Հայաստանում առաջ տանելու համար։ Դա փաստ է ուղղակի։ Նրանց հայտարարություններով, նրանց ելույթներով, նրանց մեջբերումներով, եւ մենք որ ասում ենք նրանց դավաճան, ուղղակի չենք ասում սուր ընդդիմադիր բարեր օգտագործելու համար։ Նրանք իրանց կեցվածքով, իրանց մտածելակերպով, իրանց տեսակով դավաճան են։ Միգուցե դա դիտավորյալ չեն անում, միգուցե, սակայն վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը ամենագլխավոր դավաճանը անում է ամեն քայլ, որպիսի Հայաստանը տանի դեպի անդունդը։